Հայկական հագուստը առաջին հերթին այն երկարափեշ է, երկարաթևք, ունի կտրվածքներ եւ անպայման ներքնազգեստը որոշակի դերակատարություն ունի։ Հենց վարտիքի ներկայությունը հայկական տարազը էականորեն տարբերակում է հունա-հռոմեական այդ համալիրից։ Խորհրդային շրջանում մենք տեսնում ենք ինչ ավելի ոչ, չասեմ քննադատական, բայց մի տեսակ ոչ գնահատող վերաբերմունք կար ընդհանրապես ավանդականի, մասնավորապես նաև հայկական տարազի նկատմամբ։ Բարեբախտաբար այդ վերաբերմունքը հիմա հաղթահարվել է։ Պահպանվածության, կենսունակության մեջ մեծ դերակատարություն ունեն կանայք։ Եվ քանի որ տղամարդիկ ավելի տնտեսական, մշակութային ավելի ազատ հարաբերություններ ունեին, շփումները ազատ էր եւ նրանք իսկապես դրսի պատն էին, իսկ կանայք ներսի պատը, եւ նույնիսկ այն ժամանակ, որ իրենք արդեն եվրոպական հանդերձանք են կրում, մենք տեսնում ենք, որ այո, գլխի հարդարանքը որոշակի առումով պահպանվում է։